Європа і Ліга. Хамбаїн Мерцешарій Єрорд Тош. Жозе Альваде Мерцедашт. Спортинг Лісабон. Арсенал Лондон. Єрку Мерцекіц. Єрку Аречаташ. Зінагор Снежна Рейджем Мєворнер Ченкорцрель. Інчпесєв Лісабоняна Рюцнера. Հենրիխ Մխիթարյան ներթիմակիցների հետ կձգտի երրորդ անընդ մեջ հաղթանակը տոնել, չնայած որ տանտերերի ծրագրերը նույնպես նույն են։ Այսօր, ժամը 20:55-ին, Սպորտինգ Լիսաբոն, Արսենալ Լոնդոն, շնթի ու շնթ պրեմիումի ուղիղ եթերում։